Նաև ուզում եմ առիթից օգտվելով նշել, որ առաջիկայում սպասում են թիմ ընտրություններ, եւ այսօրվա իշխանությունը համատարած կերպով մեր հավանական տեխնացիոների նկատմամբ իրականացնում բռնաճնշումներ, շարունակում են հետապնդումները համայնքների ղեկավարների նկատմամբ, շարունակում են ճնշումները, որպեսզի գործող հերինակություն ունեցող համայնքի ղեկավարները հրաժարական տան, որպեսզի իրենց տեխնացիոների նշանակեն ժամանակավոր պաշտոնակատար եւ այդ ուղղությամբ փորձեն տեղական ընտրություններում հասնել հաջողության, որտեղ ակնհայտ է բազմաթիվ գործող քաղաքապետեր, հեղինակավոր մարդիկ խուսափում են ԿՊ-ի ցուցակով առաջադրվում։ Այդ մարդկանց տարբեր մեղադրանքներով մեկուսացնում են, որպեսզի թիմ ընտրություններում ևս կարողանան հաջողության հասնել։ Կամ բազմաթիվ դեպքեր, դրանց մասին խոսել ենք, առաջիկայում ավելի մեծ ծավալով խոսենք, սա այսօրվա իշխանությունը ու ինչ կատարում է մեր երկրում, մենք չենք կարող այս ամեն ինչի հետ համակերպվել։ Պարոն Սաղաթելյան, քանի որ դուք խոսեցիք արդեն համայնքային ընտրությունների մասին, դաշնակցությունը օրինակ մտադիր է, ինչ որ համայնքներում ավականու համայնքապետի թեկնածու առաջադրել, եւ բացի դաշնակցությունը, հա, Հայաստան դաշնքում կա նաեւ մեկ այլ ուրիշ կուսակցություն, վերածնվող Հայաստանը, գիտենք որ պարոն Արուշանյանին Գորիսի դեպքում առաջադրելու են, այս մասով ինչ քննարկումներ կան։ Գորիսում երկու կուսակցություն դաշինք են կազմել, Արուշանյան դաշինքով մասնակցում են ընտրություններին, հայաղապահական դաշնակցությունը պաշտպանելու է Արուշ Արուշանյանի թեկնածությունը։ Տարբեր համայնքներում մենք ունենք տարբեր մոտեցումներ, տեղեր կհանդես կգանք դաշինքով, տեղեր կգան հանդես կգանք առանձին, բազմաթիվ համայնքներում դաշնակցությունը նաև հանդես է գալու առանձին իր համամասնական ցուցակով, տեղեր կան, որ կմասնակցենք դաշինքով, հնարավորությունների մենք որոշում ենք կայացնում, այսինքն եթե մի տեղ կա, որ կուսակցություններից մեկն է մասնակցում, դա չի նշանակում, որ կան հակասություններ, կան հարցեր, ճակեր, խնդիրներ, պարզապես քաղաքական ղեկավարությունը հաշվի առնելով տեղի կառույցների կարծիքները եկել է այդ եզրակացություն։ Օրինակ Վանաձորի, Դիլիջանի, Թումանյանի, այսպիսի մի քանի համայնքներ, այս պահին կոնկրետ համայնքներով անուններով չասեմ, բայց առաջիկայում շատ կոնկրետ հանդես կգանք, բայց այստեղ թիմի հետ կապված ակնհայտ տեղի են ունենում ապօրինություններ, այդ առումով եւս մենք մեր կարծիքը կասենք, եւ խոշորացման գործընթացը եւ բազմաթիվ ընթացակարգեր, որ խախտված են։